Plus Prime Residence. Jerevani Norkentrona. Marketi mağazası yedi bu hırsızlığa ve o cihazını hayastani yazdığı o yukarıdan komitini kapatı. Rani İksanlık yedi ve Samay Nicaz'ın yedi ve Vasili Şerkani. Հաուկ նախագա Գագիկ Ծառուկյանի գաված սամբոյի միջազգային մրցաշարը դարձյալ Հայաստան է բերել աշխարի 22 երկրի ուժեղագույն մարզիկների։ Մրցաշարի պատվավոր հյուրը սամբոյի միջազգային ֆեդերացիայի նախագա Վասիլի Շեստակովն է, որի հետ Գագիկ Ծառուկյանի մտերմությունը տասնամյակների պատմություն ունի և այդ կապը շարունակում է նպաստել մարզաձևի զարգացմանն ու հարահրճակմանը։ Սամբոն արդեն լայն տարածում է գտել աշխարի մոտ 100 երկրում և դարձել է օլիմպիական ընտանիքի անդամ։ Հարթակ ենք հրավիրում Սամբոյի միջազգային ֆեդերացիայի նախագահ պարոն Վասիլի Շեստակովին և իհարկե Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ պարոն Գագիկ Ծառուկյանին։ Համեցեք պարոնային։ Добрый вечер, дорогие друзья. Сегодня у нас замечательный Այսօր հիանալի մարզական տոն է, երկրորդ անգամ է կայանում այս խոշոր իրադարձությունը, որն ունի աննախադեպ մրցանակային ֆոնդ։ Հայաստանում Սամբոն ազգային օլիմպիական կոմիտեի ուշադրության կենտրոնում է, և պետք է փաստենք, որ Գագիկ Ծառուկյանը մարզաձևի զարգացմանը նպաստում է ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում։ Մեծ աշխատանք է կատարում նաև մարզաձևի Հայաստանի ֆեդերացիան։ Վստահ ենք, որ այսպիսի համատեղ աշխատանքի շնորհիվ Սամբոն աշխարհում ավելի մեծ տարածում կստանա։ Վասիլի Շեստակովի կարգադրությամբ հաջորդ տարվանից Գագիկ Ծառուկյանի գավաթ միջազգային մրցաշարին կտրվի ավելի բարձր աշխարհի գավաթ կարգավիճակ, և այդ կապակցությամբ հասիատիրոջն է փոխանցվում աշխարհի գավաթը։ Հարգելի սիրելի ներկաներ, օլիմպիական ընտանիքի անդամներ, մարզիկներ, մարզիչներ, ներկաներ, առաջին հերթին ուզում եմ հիշեցնել ձեր բոլորին ողջունել։ Իրոք այսօր տոն է, որ մենք կարողացել ենք կազմակերպել ամբողջ աշխարհից հրավիրել, որ կարողանան գան, մասնակցեն, ծանոթանան մեր մարզիկների հետ, մեր մարզիկներն էլ փորձ ունենան, փորձի փոխանակում ծանոթություն, որ եկել են աշխարհի չեմպիոններ, Եվրոպայի չեմպիոններ։ Իհարկե Սամբոն ամենատարածված մարզաձևերից է Հայաստանում, որտեղ մենք ունենք աշխարհի, Եվրոպայի չեմպիոններ, և կանայք, և տղամարդիկ։ Ես բոլոր մասնակիցներին ցանկանում եմ լավ մասնակցություն, հաղթելու է ուժեղագույնը։ Ես բոլորին ցանկանում եմ հաջողություն հաղթանակ, Աստված պահապան, և Սամբոյի միջազգային մրցաշարը համարում եմ բացված։ Շնորհակալություն։ Ի նշան երախտիքի, հատուկ մրցանակ Գագիկ Ծառուկյանին նաև Սամբոյի միջազգային ընտանիքի կողմից, այն հանձնում են Հայաստանի ֆեդերացիայի պատվավոր նախագահ Արմեն Իսրայելյանն ու Վասիլի Շեստակովը։ Այնուհետև 9 եզրափակիչ յուրաքանչյուր քաշային կարգում ավելի քան $20,000 մրցանակային ֆոնդ, մրցակորգին իրենց աշխարհամասերի ու նաև աշխարհի չեմպիոններ են ու մրցանակակիրներ։ Գրեթե բոլոր քաշային կարգերում Հայաստանն ունեցավ մրցանակակիր, 71 կիլոգրամ քաշային Կարլեն Մահինյանն ու 88 կիլոգրամ քաշային Վահագն Չալյանն էլ եզրափակիչ դուրս եկան ու պայքարում էին ամենաբարձր հարգի մեդալի համար։ Ոսկուն ավելի մոտ էր Վահագնը, աշխարհի քառակի չեմպիոն Սերգեյ Ռաբիովի հետ գոտեմարտում առաջին միավորն էլ նա վաստակեց, բայց վերջում մրցակցի փորձը վճռորոշ եղավ ու մեր մարզիկը բավարարվեց արծաթով։ Մրցաշարի փոխանցիկ թիմային գավաթը միջազգային ֆեդերացիայի դրոշի ներքո հանդես եկող ռուս մարզիկներին են հանձնում Գագիկ Ծառուկյանն ու Վասիլի Շեստակովը։
ավելի քան 200 000 դոլար մրցանակային ֆոնդով հերթական ստացված մրցաշարը, որը ևս մեկ աստիճան բարձրացրեց Հայաստանի հեղինակությունը, մեր երկիրն ավելի գրավիչ դարձրեց պաշտոնյակ պետությունների մարզիկների համար ու արձանագրվեց, որ արդար մրցապայքարում հաղթում է ուժեղագույնը։ Я хочу ещё раз поблагодарить моего брата Гагика Царукяна. Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ եղբորը Գագիկ Ծառուկյանին այն մեծ աշխատանքի ու նվիրվածության համար, որ նա արել եւ անում է այս մարզաձևի զարգացման ու հանրահռչակման համար։ Հավաքվել են աշխարհի հզորագույն մարզիկները եւ բոլորը շատ գոհ են այս ամենից։ Մրցաշարը շատ բարձր մակարդակով էր կազմակերպված։ Հաջորդն արդեն աշխարհի գավաթն է։ Հիմնական մեր նպատակը, որ զարգացնենք, հնարություն տանք մեր մարզիկներին ավելի մոտիկից ճանաչելու աշխարհի Եվրոպայի չեմպիոններին, որ նրանք ընկերություն անեն, շփվեն, փորձի փոխանակում լինեն եւ նրանք գալիս են Հայաստան, ծանոթանում են մեր ժողովրդի հետ, մեր հյուրասիրության հադատիավանդույթին, որը դա մեզ ճանաչում է տալիս եւ դա մենք պետք է շարունակենք։ Մրցաշարերը տեսա արդեն մյուս տարի լինելու աշխարհի գավաթի առաջնություն, ամեն ինչ անենք, որ ամեն ինչ լավ լինի։ Հաջորդիվ նոյեմբերին սամբոյի աշխարհի առաջնությունն է, իսկ 2025 թվականին կդիմավորենք արդեն Գագիկ Ծառուկյանի անվան սամբոյի աշխարհի գավաթ մրցաշարը մեր մարզիկներից ավելի մեծ սպասելիքներով։